Akin Marta Hulavrit Dos Gar. Առաջին է նայեք տեսեքա, ես ցանկանում եմ հիմա ուշադրություն դարձնել այն ձևակերպումներին, որոնք մենք օգտագործում ենք. Այն, որ այսօրվա իշխանությունը պետք է վարկյան առաջ հեռանա բոլոր այդ մնացած բացերի համար, դրա մասին չեմ ուզում խոսել, բայց նախքին ասելով ինչ նկատի ունեք, ասենք 2.5 տարվա մեջ իշխանության մեջ գտնվող ուժը ամենանախքիններից է, մնացածը պարզապես Հայաստանի Հանրապետություն գոյություն ունեցող ուժերն են։ Ինչ փիլիսոփայություն եք ցանկանում ասել, ինչ եք նախքին բառը օգտագործում, օգնողը գնում է, ալընտրանքը գալիս է, այդ ալընտրանքը լինելու է, չգիտեմ, 91 թվականից գոյություն ունեցող, դուք էլ եք նախքին, հիմա եթե դուք գաք, ձեզ նախքին անվանը, քանի տարեկան եք, կներեք, գոյություն չեք ունեցել։ Եկեք ես մի հատ բան ասեմ, որ եթե մենք շարունակենք այսօրվա գործող իշխանությունների խաղը, հենց տեղ ա եղել, որ 2.5 տարի չենք հետևել, մտածել ենք լավ ա լինելու, ու եկել ենք հասել ենք այն պառակտվածության աստիճանի, որը նաև եղել ա այն կարևոր գրավականներից մեկը, որ Ադրբեջանն ու Թուրքիան նախաձեռնել են հարձակումը։ Ես ներողություն եմ խնդրում, դա միայն ձեզ չի վերաբերում, դա վերաբերվում ա բոլորին, որ մենք պետք ա փոխենք մեր մտածելակերպը, այլևս չխոսանք նախկին և ներկաների մասով, պետք ա խոսանք գործող և ալընտրանքի մասով։ Այդ փոխենք էսի, որ սկսենք վերհառնել, ասում եք Հայաստանի Հանրապետությունը կարող է դիմադրողականություն ունենա, կունենա, եթե փոխվի, կունենա, եթե նախին սխալները չկրկնենք, կունենա, երբ որ հասկանք, որ ասենք կան ալընտրանքներ, այս ալընտրանքներից ընտրելու ենք, որ նա հնարավորությունը, որտեղ գործողը, որ ամեն ինչ տապալել է, հենց մեր մտածելակերպով է մեր դիմադրողականությունը ձևավորելու։ Ես այդտեղ եմ ուզում տանել, դա ձեզ անձնապես չի վերաբերում, վերաբերում է բոլորին, որտեղ պատկերացնում եք, որ միայն այսօր չի կամ կյանքումս առաջի հարցով չեմ տանում, և դուք չեք ամեն անգամ ես նույն և դուք եք պարոն Ավասարդյանը նշեցիք, որ այս իրավիճակը իհարկե 2.5 տարին որևէ մեկը չի վիճակում, որ ծանկիրոք այն ինչ ունեցանք նոյեմբերի 9-ին, դա մի սարսափելի երազ է թվում, սակայն այս ամբողջ համակարգը ըստ էության 30 տարիների հետևանք է, և նաև այս 2.5 տարիների հետևանք, այսինքն խնդիրը այն է, թե ինչ նոր ուժեր են առաջարկում, ինչ նոր Նորից գալիս եք, ասում ենք անպայման ինչ-որ բան, ալընտրանքները երբ որ կլինեն, ձեզ այն ժամանակ կլսենք, բայց ալընտրանքը լինելու համար, որ լսենք, այդ պատուհանը պետք է բացվի, այդ դուռը պետք է բացվի, առնվազն այսօրվա դրությամբ տեղյակենք երկու ալընտրանքից, ճիշտ է, արդեն կան, ինչի՞ ենք մենք հիմա այդ ալընտրանքների կողմերը դողում, և շատ ու շատ գաղափարներ կա, անպայման ցանկանում եմ պիտակ բարի մեջ ընլինել, ես նորից եմ ասում, ձեր մտածելակերպ նախկինների արած սխալները, եթե նայեք, պետք է նայեք 91 թվականին, այս 2.5 տարվա սխալների մեջ էլ եղել է այն, որ ընտրովի են նայել, այնքան արդարադատությունը ընտրովի էր, քաղաքական մեկնաբանությունները գնահատականները ընտրովի էին, ժամանակահատվածները ընտրովի էին, որտեղ պետք է ամեն ինչին նայենք, եթե 91 թվականին մենք շուրգայինք, ասենք մեր կյանքի երազանքը բարեկեցությունը չի, այ ազգային երկիր ստեղծելն է, ազգայինը պահպանենք, միգուցե ստեղ չենք հասնի, բայց դառանք մենք բարեկեցության ստեղծող, և ամենամեծ արտագաղթը երբ ենք ունեցել, հաղթանակի տարիներին, 91-ից 97 թվական, 800,000 հայությունը ստեղից մեկնել էր ժամանակ, հաղթանակի ժամանակ, հիմա ես նույնց եմ ասում, հաղթանակն եք վերա, մութ ու ցուրտ տարիներով հաղթանակ ապահովեք, հիմա նույն ձևի այդ ժամանակ եք ձեզ հպարտ զգալու, թե լույսի մեջ կորած, ինչի մեջ ասելով, ինտերնետով, չգիտեմ, վիդեոմագնիտոֆոններ ձեր տաներում լցրած, պարտություն կրեցիք, կապիտուլացիա, և որ ասում եք սխալը որ մի կետից պետք է վերցնենք, դա համար եկեք մեր մտածելակերպը փոխենք, մեզ պետք է հիմա այլ ընտրանք, թե ոնց ենք կարողանալու այս մոխիրներից առնենք ու ձևավորենք Հայաստանի Հանրապետության կամ հայության համար, կամ Հայաստանի համար ձեր այդ ասած դիմադրողականության պոտենցիալը, այս գործողներով դա չի լինելու, ամեն օրով մի հատ նոր բան էլ ավելանում է, մեկ ամիս առաջ հեռացած լինեին, ես վստահեցնում եմ, որ այդ ձեր ասած այդ հին թաղերն ու Մրցաբերդը և դրա հետ միասին Շուշիի մասերը և դրա հետ միասին միգուցե Սյունիքի հետ սահմանների վրա այս վիճակը չենք ունենա, որտեղ նորի գալու պատվի առաջի բաներ ելնելու, որ գնար բանակցեր, հասկանար, ասենք ես ինչ ենք անում, դրա հետ միասին շատ ու շատ այլ խնդիրներին, ոչ թե այսօրվա դրությամբ վերցին ասին բոլորի վրա մեր գերիներին փոխանակեցինք, ու մենք վստահ ենք, որ այսօր 44-ը չեն եղել,
Աբ Աստված Պապա մեր այդ 44 տղաներին որ եկել են եւ Աստված Պապա մնացածին ովքեր որ այնտեղ չեն նրանք ինչով են փոխանակելու։ Հիմա ոնց է ստացվում միջև տղաներից թե թռնելը ռուսական քարտեզի վրա խծաբերն ու հին թաղերը կային, իսկ հենց որ իրանք հասա Երևան այլևս չկան։ Կարո՞ղ է էլ գիններ, կարո՞ղ է այլ հողերը տենց ենք փոխանակել։ Ես չգիտեմ, բայց իրավունք ունեմ, չէ՞ լեգիտիմ կասկածի մեջ անեմ։ Այդ ոնց ստացվեց, որ հենց այդ հաջորդ օրը կորավ։ Երբ որ մենք արդեն 3-4 օրա կռիվ ենք տալիս, չգիտեմ ինչ ենք անում, որ այդ մասերում պահպանենք դա։ Եվ ռուս կապաները գնացել էին այդ յուղերը։ Տեղեկությունը տենց էր, չէ՞ եղել, որ ասենք նույն Արցախից Հայկանումյանը փոխանցում էր, որ արևելս ռուսները գնացել են, բայց որ ռուսները գնացել կանգնել են, ինչ էին մեզ անելից։ Ինչի հանեցին։ Այնմայն հարցերը տալու ես հիմա ամեն օր այսպես սկսելու եմ կասկածով վերաբերվել էս ամեն ինչին, թե էլ ինչ ենք մենք կորցնելու, էլ հաջորդ օրը ինչ է պայմանավորվածուն ունելու, կամ ոնց ենք մեր տղաների փրկության, երբ որ պարզապես բոլորը գիտեն, ցանկացած ռազմական գործողությունից հետո առաջի պայմանը լինում է քո գերիների հետ կապված, միջև դու որևէ գործողություն կանես։ Գործողություններ անելուց էլ, չգիտեմ, Լաչինի բնակիչները դուք կարաք մնաք, Լաչինը մերնա, այ հայ հու հայ ուռանում եք, միջև վերջում պարզում է, որ ամիա համարյա թե 3 շաբաթ հետո գալիս ասում են, չէ, պետք է բոլորը դուրս գաք ու մի օր ատարվում։ Դուք հասկանում եք, ասենք իրականության մեջ ինչ մակարդակի ենք հասել եւ ինչեր ենք անցնելու եւ կարծոք վստահություն։ Անվստահելի իշխանությունը ամենավատ բանն է եւ մենակ հենց դրա պատճառով պետք է հեռանան։ Այ եկեք այն նաեւ հետո չնայեք, թե նորը ով որ գալու է, ինչ ա լինելու, թե առաջարկները որոնք լինում են, հետեւյալն է, որ պետք է ժամանակահատված այս ճգնաժամերը հաղթահարելու, որից հետո կլինի ընտրություն։ Մենք նոր իշխանություն ունենալու ենք մի ժամանակ հետո, կլինի 6 ամիս, թե 1 տարի, տարբեր այլ ընտրանքներ են առաջացել։ Հակաճգնաժամային կառավարիչների, այդպես ասած, անցումային շրջան ձևավորել, իրանց կարևորը, եւ այստեղ պատրաստ պետք է լինենք ամեն ինչ խախտելով, մենակ թե գլխավոր ճիշտ ճգնաժամը ախտաուրին բերենք, որ ապահով, որտեղ մեր արժեք, երբ որ ասում ենք իմունիտետ ունենալու ենք, այ անվտանգության ճգնաժամը հասկացանք, կա արդեն այլոր ռազմականը երևում է ամեն օրով, տնտեսական ճգնաժամը, ֆինանսական ճգնաժամը, առողջապահական ճգնաժամը, կրթական ճգնաժամը եւ դրանք գումարած բարոյա հոգեբանական ճգնաժամերը, այս նրանք այս հին մտածելակերպով, հին դեմքերով, որտեղ քաղաքականություն չեն փոխել։ Ես տեսել եմ ընդամենը մի քանի դեմքափոխություն, մարդ որևէ քաղաքականության փոփոխության մոտեցում չեմ լսել։ Դա նշանակում է նույն սխալները, որոնք 2.5 տարվա մեջ կատարվում էին այդ հին մտածելակերպի մեջ, արդեն հին, դրանցով փոփոխություններ չի գալու։ Նրա համար, որ դու մի բան փոխես, պետք է մտածելակերպ փոխես, ինչը նշանակում է այլընտրանքային մարդ պետք է գա։ Հետ հիմա այդ մարդուն, երբ որ ասում եք, օրենքներ են գրել, կամ պետք է ազգովի որոշենք, որևէ օրենք չենք նայում, որ չգիտեմ որտեղից մարդ ունենան, կամ եթե օրենքներով են գրել, ուրեմն սննելու են Հայաստանից։ Հայաստանում չկան նորածիններն են մենակ նոր։ Մնացածը ես էլ եմ հին։ Ես կներեք 48 տարեկան եմ, կներեք ավելի մեծ եմ, քան Հայաստանի Հանրապետության անկախությունը։ Հիմա ինձ ո՞նց է գնահատելու։ Դե ահա խնդրում եմ մտածելակերպը փոխելու վրա աշխատենք։ Մենք այսօր խոսքը պետք է փոխենք դեպի այդ ալանտրանքի նոր բերելուն ու բացատրելուն այսօրվա գործողներին, որ օրը առաջ հեռացեք, տանը ամեն օր մի ավմեն ինչը բարի տվեք։ Գոնե փշրունքները, որ մնացել է, եկեք պահպանենք, դրա վրա կառուցենք։ Պարոն Պողոսյան, խոսքը տարիքը չէ, դուք շատ եք պատկերացնում եք, որ ինչ խոսքը։ Ես չեմ պատկերացնում, որտեղ նորից եմ ասում, երբ որ դուք ասում եք հին, ես չգիտեմ հինը ով է լինելու։ Հին համակարգը, խոսքը հին համակարգի մասին է, որը նույն մարդիկ կարող են, այսինքն այդ համակարգը մենք տեսել ենք։ Ո՞վ է համակարգը։ Կներեք, ես կհասկանայի հին համակարգի մասին, եթե ես տեսնեի, որ 2.5 տարի առաջ ձեր ասած Սերժ Սարգսյանի կոստյումի փոփոխություն տեղի ունենար, բայց կոստյումը 2.5 տարի շարունակվեց, հաստորեն ավաստորեն սրանից հետո ինչը նորը լինի, նորա, այն միջև այսօր մեր մոտ ամենի չինա։ Հիմա ումից վախենամ, որ այսօրվա գործողը նորից հետ գա, նույն պահով համակարգն է պահել, համակարգի փոփոխություն, որ ասում եք, ես ուզում եմ ասեմ, որ համակարգի մասին եք խոսում։ Կներեք, էլի ամեն ինչ որևէ sense որ նայում ենք, շատ ցինուն շղարշ ենք ստեղծել, որ մեր մոտ ինչ որ դրական բաներ են գնում, բայց
Հիմա ամենուր լսում ենք կոռուպցիոն գործընթացների մասին, հա, միչև չգիտեմ ինչ, ու հերքումներին փոչերը չի երևում։ Պարզապես ասում եմ, մի հավատացեք, պարզ պարզ է, դա դատական համակարգերում նայում ենք, որևէ գործողությունների խնդիրներ չկան։ Խոսքը միայն վատացել է, իրար տարել ենք արճակատումների, հա, բաժան-բաժան ենք անում, սև սպիտակ, կապուտ կանաչ, բոյով, 1.80 սանտիմետրանոց չէ, 1.65 սանտիմետրանոց, չգիտեմ, քաշը 65 կիլոյանոց կամ 80, բավա, կանգ առեք, ժորդ, այս ամեն ինչը բերեց են որտեղ, որ խոսում ենք, ասում ենք 10 միլիոն, ասում ենք, բա գիտեք, օրենք կա, ոնց կարա դրսի մարդը գա մեր մոտ նախարար աշխատի։ Բայց մյուս կողմից էլ, որ նայում ես, ասում ես, դե գտի ստեղ մեկին, կամ դու ինքդ գնա, միանգամից ծրում են։ Ինձ օրինակ ամեն օր ես որ գրում եմ փոփոխություն, ասում եմ, ում եք ուզում գայք, ասում եմ, հենց ձեզ եմ ուզում։ Այնպես որ ես հենց ձեզ եմ ուզում, եկեք, ով որ այսօր պատրաստ է, թող գա այլ ընտրանքը առաջարկի, ես մի բան գիտեմ, հին մտածելակերպի մեջ, որը 2.5 տարվա քաղաքականությունը, որ վերջի տեսել ենք, որը ձևավորեց ու բերեց հասցրեց այս իրավիճակին, այս նույն մտածելակերպի վրա, մենք նորը չենք կարալու ձևավորենք, կրկնելու ենք հին սխալները, այս 2.5 տարվա սխալները, բավ է, եկեք փոխենք ամեն ինչը և գնանք առաջ, և դրա հանդեպ սկսում ենք մեր մտածելակերպից։ Այստեղ է նաև գալիս պարոն Նավասարդյանը ասած, ով ոնց պետք է արձագանքի և ու։ Գնանք էլի, երբ որ նույն Ալիևը այդքան ձեռը առնում, պարզապես ինչքան ազգդ պետք է չսիրես, որ թույլ տաս, որ քո 10 միլիոնանոց հայությունը նստի լսի, ոնց է քե քո ծշնամին քեզ ամեն օր ձեռ առնում։ Էրդողանին պատասխանը, որտեղ այդ պատասխանը որևէ մի տեղ լսվեց, որևէ մեկի արձագանքը տեղի ունեցավ, իսկ հիմա ես ձեզ պարզապես մի հատ օրինակ բերեմ, որ հեռու չգնանք, նույն Էրդողանը ինչ որ բան էր ցիտել, բանաստեղծություն, մեր հայկական մամուլը լցրած էր, թե ոնց է Իրանի կողմից եղել արձագանքը անպատասխան, ոնց են թուրքերը ներողություն խնդրել, ոնց է զանգերը գնացել եւ այլն, գնենք ասենք Հայաստանի որևէ պատասխանի բանի տետերի։ Լավ, գոնե հակարանք հասկանանք, որ պատասխանը մյուս անգամ այն մակարդակի անենք, որ մի փոքրիկ ռեակցիա ստանանք Իրանի նման։ Այդ ուզում եմ ասեմ, հիմա դուք ինձ հարց եք տալիս, ունեք պոտենցիալ, թե ոչ, կողքիների նայածով չենք սովորում։ 94 թվականից Ադրբեջանը դիվանագիտական հարաբերությունները հաստատել, թե 91 թվականից Թուրքիան։ Մենք արդեն բազում ենք դիվանագիտական հարաբերություն, չի ճանաչում դեսպաներ նշանակին, ուզեն թե չուզեն։ Հանի մետ հարցրել եք, Ադրբեջանն ու Թուրքիան մերը դիվանագիտական հարաբերությունը ուզում են ծավալը։ Էկ մենակ գնալու են պատի դեմը նստեն մենակով ստորագրեմ այդ հարաբերությունները։ Այն դիմացին էլ չի ցանկանալու քո այդ ստորագրի։ Պարտված կողմի հետ ի՞նչ անի։ Այստեղ է գալիս, էլ հասկանում եք, որ մենք այս այդ խոսքով մարդ միջև ասում եմ, եթե մենք ունակ չենք այսօր նստենք եւ սցենարներով գծենք, հասկանանք ինչ ենք անելու, ոնց ենք առնելու եւ որն է մեր խանգարիչ բարերը եղել։ Ինքներս մեր հանդեպ այդ ներքին քննադատությանը չենք ներդրել, որ միգուցե ես էլ եմ սխալ եղել, որ Եվրոպա մեկ նախկին եմ արել, առանց խորանալու թե այս բաժանում ու ուրա տանելու։ Մեկ անգամ չենք, չէ՞, նաեւ ձեր հետ քննարկել, որ մեր անվտանգության համար մեկ գրավական ազգային միասնականությունն է։ Քանի անգամ եմ ասել, եկեք քաղաքական բանակցային սեղան ձևավորենք, իրար հետ արմիտ գծերը որոշենք։ Ինչքան անգամ եմ ասել, եկեք բոլորս միացինանք, ես մեր մի երկինն ա, մի նավն ա, դրա մեջ ենք, որ տարավ ներքև, տանելու ա եւ ձեզ եւ մյուսներին, չի տանելու ընտրովի։ Այս ընտրովիությունն ու բաժանումները բերեցին այս ամեն ինչին կներեք, որտեւ եթե մենք սովորենք իրար մեր ազգային արժանապատվության եւ անվտանգության գլխավոր խնդիրներին միասնականություն դառնայինք, ու երբ որ ասել ենք հայրենական պատերազմ, երբ որ ասել ենք սարդարապատ, ապա մեր գործողություններն է պետք է համապատասխանեին դրան։ Ոչ թե կիսատ, երբ որ մարդիկ սպասում են, որ հա մի շաբաթ էլ որ բան անենք Ադրբեջանի բանակի մեջը ջարդացեն կննելու, սենց ենք անելու, այս 10 միլիոնով հավարտում ենք, չգիտեմ ինչ ենք անելու, բռնենք ինչ-որ մի advance ստորագրենք ու շատ ու շատ։ Ես վստահ եմ, որ մի քանի ամիսներ հետո ավելի ու ավելի է տեղեկատվություններ տարածելու, ավելի ու ավելի ցավալի բաներ ենք ապրելու։ Եվ եթե այս փոփոխությունը չլինի, որ նոր պատուհանը, նոր շունչը, նոր շանսը ձևավորի, պարզապես ինստրումա Հայաստանից կմնա 1 միլիոն, իսկ ճշնամու համար էլ, եթե 1 միլիոնանոց Հայաստանը լինի, պահումա ինչ անի, այնա երազանքները մի օրվա մեջ կգործելի, որ ասում եք, ինչ սցենարներ ա պետք, պետք է պատրաստվես վատագույնին, որ կսենս աշխատելը դեպի լավագույն, այդ ժամանակ, երբ որ մարդ իմունիտետ երբ ա ունենում, բոլորս գիտենք, որ կանանք մրսենք, բայց երբ որ ես մարզվում եմ,
ու պատրաստվում եմ դրա հետ միասին կարողանում եմ առավոտը շուտ ծառը ջրիտակել մտնել մարզվել վազել բանալ իմունիտետ եմ ձեռք բերում մենք որևէ մի բանը չենք անում պարզապես այսօր քայքայում ենք մեզ ամեն օր ավելի ու ավելի ու նորից այդ քայքայման պրոցեսի մեջ տանջում ենք ու մենք տանջում այդքան սիրտը ցավի տալիս որ այդքան մարդ դուրս է գալիս փողոց քայլում է բա որ մեր ճնամիներն ու թուրքերը մի հատ շուտ մի սադրանք անեն էլի հայ արուն փափենք Ես 5000 արունը քիչեր, եկեք մի հատ էլ մեկի արունը թափենք։ Նույնիսկ եթե այդ արուն թափելը ծեծելով անելու քթի արուն գա, ինչ պարտադիր անպայման մահեր են, որ ասենք, այո, դա իսկան մահ ա եղել, իսկ մը։ Ինչ ենք ծրտին այս ամեն ինչի մարդկանց դուրս հանել։ Եթե մտեք բանակցեք սեղանների շուրջ, դուս եկեք գնացեք։ Այս է ամենաճիշտ մոտեցումը։ Կարծում եմ այդ տարբերակը իհարկե իշխանությունների հեռանալու թեև Վարչապետը նկատում է, որ չկա այդպես ժողովրդի ընտրել եւ չկա պահանջ, բայց ակնհայտ է, որ այդ պահանջը կար եւ նոյեմբերի 9-ից առաջ, իսկ նոյեմբերի 9-ին ստեղծան երևս ամբողջացած եւ որևէ մեկը չի կարող դա վիճարկել, որ ես հասկանում եմ։ Եվ որպես ավարտ իհարկե շատ տխուր խոսակցություն է այսօր, բայց այնուհանդերձ, եթե իրականությանը նայում ենք բաց աչքերով, պետք է խնդրեմ համառոտ։ Հայաստանը, Արցախը փաստացիր են ծանոթամուտքը չեն կարող ապահովել, այսօր եւ Որպես երաշխավոր հանդես է գալիս Ռուսաստանը, սա նշանակում է, որ սեպտեմբերի 21-ը մեզ համար կլինի անկախության մասին հիշողությանը